Հիշողությունը հոգեկան կարևորագույն ֆունկցիաներից մեկն է, որը արտահայտվում է ուղեղի կողմից ինֆորմացիան ընկալելու, այն պահելու եւ հետագայում վերարտադրելու ունակությամբ։ Հիշողությունից գյումրեցիները չեն բողոքում եւ այս անցած գնացած օրերն ու երկրի նախագահի խոստումները լավ են հիշում։ Սա հենց այն ժամանակահատվածն էր, երբ ներկայիս իշխանությունը Գյումրուց մեծ սպասելիքներ ուներ, արջևում նախագահական ընտրություններ, հետևում ընտրազանգվածը, առաջին հայացքից որոշիչ դեր ունեցող ընտրազանգվածը։ Մարտիկում այդ պահին պետք էր երեխայի նման համոզել ու փայփլուն թղթով փաթաթված կոնֆետի նմանությամբ մինչև 2013-ի դեկտեմբերը բնակարան տալու խոստում տալ։ Բնակարանն էլ ոչ թե որպես բարեկամքի դրսևորում, այլ ընդամենը 88-ին կորցրածի փոխհատուցում է ենթադրում։ Եկան ժպտացին, խոստացան, որ 420 նոր բնակարան են կառուցելու, ընտրվեցին եւ լռեցին։ Հրապատասխանատուն իշխանությունն է, մեծ-մեծ խոսել են, մի տագիս դուրս պիտի գան, չեն կարող գալ։ 420-ը պատահական թիվ չէ, դրանք այն անօթևաններն են, որոնք ճանաչվել են Շահառու, սակայն հերթերը չէր հասել, բնակբաշխման վերջին փուլից դուրս էին մնացել։ Նրանց հերթն էլ չէր հասել ոչ իրենց մեղքով։ Բնակհատկացման կեսից հանձնաժողովի գլխում միտք էր ծագել փոփոխության ենթարկել անօթևանների բնակարանների սենյակները։ Արդյունքում 1-ի 3 սենյականոցը դարձավ 2, 2-ը 3, 3-ը 4, 4-ը 3։ Հերթացուցակը խառնվեց ու շատերը մնացին այդպես էլ իրենց հասած հերթին դեռ սպասող։ Նրանց վիզը ծուրջ թողնելու համար գործադիրը 2012 թվականի պետբյուջեում կատարեց վերաբաշխում Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարին թույլատրեց երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային ապահովում Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստանի Հանրապետությանը տրամադրված վարկային միջոցների հաշվին ծախսային ծրագիրը ֆինանսավորել 2012 թվականի պետբյուջեի ժամանակավորապես ազատ միջոցների հաշվին, դրանք կայունացման դեպոզիտային հաշվից մինչև 2012-ի բյուջետային տարվա ավարտը վերականգնելու պայմանով։ Վարկը ես եմ հաստատել, որ ազգային ժողովի փոխնախագահը, ես գիտեմ, այնպես որ մենք դերակացված ենք, եւ այդ վարկը կա, եւ այդ հատկացվելու է։ Այդ ֆինանսական մասով չեմ կարող ինֆորմացիա տալ, բայց որ կառուցվելու է, անպայման կառուցվելու է։ Բայց որտեղ է կառուցելու եւ երբ այս հարցի պատասխանն ակնկալելով քաղաքաշինության նախարարության Գյումրեցի գործընկեր Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպությունը դիմում էր հղել Հայաստանի Հանրապետության քաղշին նախարարին հարցնելով, թե արդյոք բնակարանային շինարարության ծրագիրը ներկայում ընթանում է եւ արդյոք դրանք կշահագործվեն ընթացիկ տարում։ Քաղաքաշինության նախարարությունը չէր պատասխանել մեզ, այլ քաղաքաշինության նախարարությունը կից գրությամբ մեր հարցումը ուղարկել էր գլենդել Հիլզին։ Այսինքն ասում են, որ քաղաքաշինության նախարարության ձեռքի տակ էլ չկար այդ ինֆորմացիան, տեղեկությունը, թե ինչ փուլում է։ Այսինքն գլենդել Հիլզը ավելի զորեղ է։ Գլենդել Հիլզն էլ այս գրությամբ տեղեկացրել է, թե Գյումրիում լրացուցիչ կառուցվող շենքերի շինարարության ավարտը նախատեսվում է 2014 թվականի սեպտեմբերին։ Շինհրապարակն էլ գտնվում է Մուրճ 2-2 թաղամասի հարևանությամբ հարավ-արևմտյան հատվածում, համաձայն գրության շինարարությունը գտնվում է հիմնային աշխատանքների փուլում։ Բայց հիմքերը մի մասը կային հենց, և շահագործվելու 2014 թվականի սեպտեմբերին։ Շինարարությունը այնուամենայնիվ չի գնում, կարծես թե տատված փուլում է։ Շինհրապարակում ոչ շունչ կա, ոչ հոգի Գլենդել Հիլզի անտեսանելի շինարարները հավանաբար առաջիկա ամիսներին Գյումրեցի անօթևանին մի կախարդանքով բնակարան են անակնկալ ձևով նվիրելու։ Համենայն դեպս խնդրով հետաքրքրված որևէ պատասխանատու նրանց չի տեսել գտնվելու վայրից տեղյակ չէ։ Շուտով սկսելու են, նույնիսկ ամսու 15-ին էին ասել, որ պետք է սկսեն, չգիտեմ ոնց թե ուշանում է։ Նորիսկ ճշտեմ։ Թե հիմա ովում է խափում կամ թե ովում գլխի տակ է փափուկ բար զննում, ժամանակը ցույց կտա։ Իրական պատկերում նկարագիրը հետևյալն է. քաղշին նախարարությունը համագործակցում է հասարակական կազմակերպության հետ, երկուսը միասին ականջալուր են շին կազմակերպության ձայնին։ Գլենդել Հիլզից լուր չկա, Շիրակի մարզպետն ու քաղաքապետն էլ հստակ ասելիք չունեն։ Դատարկ լավ կլինին Գյումրեցի անօթևանին ոչ թե հուսադրում, այլ պետքն էլ չէ։ Այդ բառերից Գյումրեցին միլիոն անգամ լսել, միլիոն անգամ խափվել եւ շարունակում է։ Արմեն Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։